Այսօր Սուրբ Գայանե Վանքում Տիրյան Սրբազանը, որ օրեր առաջ Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի ձեռամբ եպիսկոպոսական օծմանն արժանացավ, մատուցեց իր Անդրանիկ եպիսկոպոսական պատարագը։ Արարողությանը ներկա էին Սրբազան հոր հարազատներն ու մտերիմները, ձեռնադրության առիթով Հայաստան ժամանած հյուրեր Ավստրիայից հոգևորականներ։ Տիրյան եպիսկոպոս Պետրոսյանը ծնվել է Հայաստանում, հոգևոր կրթությունը նախ Սևանի Վազգենյան դպրանոցում, ապա Գևորգյան հոգևոր ճեմարանում է ստացել։ Բարձրագույն աստվածաբանական կրթությունը շարունակել է Վիեննայի կաթոլիկ համալսարանում։ Որպես փոխտեսուչ Տիրյան Սրբազան իր ծառայությունն է բերել Գևորգյան հոգևոր ճեմարանում, ապա կենտրոնական Եվրոպայի հայ համայնքներում։ Կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակն է 2013 թվականից։ Եվ հուզիչ, եւ շատ ուրախ օր է, որտեղ տղաս մատուցում է եպիսկոպոսական Անդրանիկ պատարագը, եւ ես շատ հուզված եմ, որ արժանացել է այդ կոչմանը, կոչված է եկեղեցու սպասավորությունը ծառայելու։ Եվ շատ հուզիչ է, որ ես իրան տակավին մանուկ բերել եմ եկեղեցի եւ հասել է այս աստիճանի։ Քարոզի ընթացքում Սրբազան հայրը խոսեց իր Աստծո կանչին անվերապահորեն հնազանդության եւ վստահության մասին։ Շեշտեց նաեւ, որ իրականում այդ անվերապահ վստահությունն ու հնազանդությունն Աստծո կամքին Տերը պահանջում է ոչ միայն օծյալ հոգևորականներից, այլև բոլորից։ Ամեն քրիստոնյա եկեղեցում պարտականություն եւ պատասխանատվություն ունի։ Հետևաբար, երբ ամեն օր, ամեն վարքյան Աստված կանչում է մեզ, կանչում է ոչ թե ստանալու ինչ-որ բան վերցնելու, այլ մեզ մեր բարի գործերի համար առատորեն բաշխելու համար։ Տիրյան Սրբազանը հիշեց նաև իր մանկությունը, երբ 6 տարեկանում մոր ձեռքը բռնած մուտք գործեց եկեղեցի և հայոց հոր հայացքի ու խնամքի ներքո հասակառնելով խորացրեց իր քայլերը հոգևոր ասպարեզում։ Սուրբ խորանից Սրբազան հայրը վերահաստատեց իր հանձնառությունը բարի սպասավորությամբ ուսուցանելու և խրատելու իր հովությանը հանձնված հավատացյալներին և խոստացավ ամեն ջանք ներդնել համայն հայության հոգևոր կենտրոնի զարգացման ու պայծառացման համար։ Ինձ համար ինչքան որ բարձր պատիվ է, հարյուրապատիկ ավելի պատասխանատվությունը։ Գիտակցում եմ պատասխանատվության մեծությունը և իմ կամքով մտնում եմ այդ պատասխանատվության տակ այն ակնկալիքով, որ իմ ժողովրդիս աղոթքները պիտի զորացնեն և թևու թիկունք լինեն ինձ, իմ առաքելության և իմ ծառայության մեջ։ Մերի Հովսեփյանն, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։